քիչ հետ եք եկել։ Էլ չի փոքր, էլ։ Այդ օրերից։ Ինչպես հուշեր, պատերազմի օրերից ինչ հուշեր ունեք։ Ահա մենք ընդանի մնանք, ընդանանք գնանք մեր ազգի մեջ, տերանք ինչ հակատարվում։ Որտեվ պատերազմի տարի մի քիչ լավ չէր, էլի ժողովուրդը։ Հա, դու ասենք քաղաքտեղ լավ կլի, դա էլ է լավ։ Լավ, դրա արդյունքն էր, որ նաև Շուշիի ազատագրում ունեցանք։ Վա, դե Շուշիի ազատագրումը կապված այդ նաև մեզ հետ։ Մեր սերունդը, իմ հայրիկի սերունդը, պապի սերունդը հաղթեց ֆաշիստերին, այդ բնած իսկ հիմիկվա ազատամարտիկներին մեզանից օրինակ վերցրեցին։ Հա, եւ ազատագրեցին Արցախը։ Մենք մտածում ենք Նախճվանի մասին, Ջավախի մասին։